Սիմոնյան, հատվածներում ենք, պարոն Սիմոնյան, դուք ասում եք դուք պաշտոնյա եք, գիտեք, Նորից եմ ասում, նորից եմ ասում, սահմանագծման, սահմանազատման գործընթացը հենց դրա համար է, հասկանում եք։ Տես հիշում եք, որ երբ որ Կիրանցում, Տավուշում բան էր արվում, քննարկում էր արվում, հա, ինք անձամբ ինքը չի ազատագրվելու։ Ոնց են մենք այն վաղ խոսում, ասում էինք, որ բանա, ասում էինք, որ եկեղեցին մնալու է այսինչ տեղը, կամ ասում էինք այսինչ գյուղը կամ գյուղական տունը մնալու է այնինչ տեղը, հա։ Ինչ եղավ։ Ինչ որ մաս մնաց այն կողմ, ինչ որ մաս մնաց այս կողմ։ Հիմա խի եք ուզում կոնկրետ սանտիմետրով։ Ոչ մեկ չի կարողանալ ասի, ոչ ադրբեջանական իշխանությունը, ոչ հայկական իշխանությունը։ Դրա համար կա սահմանազատման, սահմանագծման Այ գործընթաց։ հենց նոր Բագրատյանը ասաց, որ եթե դեռ չկա սահմանազատում եւ սահմանագծում, ինչպես է Հայաստանի իշխանությունը հայտարարում, որ Տիգրանաշենը պետք է վերադարձվի Ադրբեջանին։ Այ հենց նոր հայտարարեց։ Ինչ է նշանակում ոնց Դե հիմա հայտարարել, ասում որտեվ են մենք հայտարարել ենք, որտեվ մենք հայտարարել ենք, որ Ալմատայի բանով, հռչակագրով սովետական Հայաստանի սահմանները եւ Ադրբեջանի Հանրապետության սահմանը պետք է վերհանվեն։ Այդ ժամանակահատվածում Տիգրանաշեն կար թե չկար։ Դե ասում են անկլավները հայկական է, ասում Ասում է հայկական Դե է, կտեսնենք, ասում է դե հայկական է։ կտեսնենք, հիմա եղել է ինչ-որ որոշում, եղել է ինչ-որ բան, կտեսնենք, չէ՞։